գիտեք, որ ոստիկանները հրաժարվում են ազգային ժողովի պատգամավորին։ Պատգամավորի հետ խոսասմա մենք մենակ յուղի ժողովրդի հետ ենք խոսում։ Պատգամավորի ֆիքսեք սրա ցախի դեմքերը ֆիքսեք։ Ցախի դեմքերը ֆիքսեք, ինչ հանշանակ եմ ազգային ժողովի պատգամավորի հետ չենք խոսում։ Արգենի դուք չեք ներկայացեք ով եք, հա։ Դա գլավել գիտեք ես ով եմ ու ներկայացել եմ։ Ասացի գլավել ճանաչում եմ։ Ով է։ Ով է ոստիկանը։ Ասած ձեզ լավ եմ ճանաչում։ Ինձ լավ եմ գիտեք։ Ներեցեք մի։ Դե գյուղը չկա ոչ չի բացել։ Էջմի։ Մենք մեքենաներում շարժում ենք։ Արքելը եկած է գերազանցի որ քինատիրան։ Արքելեցի։ Եկայինս մեծ արքելը եկու քինատիրան։ Հա քինացեց եմ արաբես։ Դե բա ինչո՞ւ գնամ ու ոտո։ Գնանդի։ Մենք մեքենաներում շարժում ենք։ Հայաստանի հարաբերական քաղաք։ Ոչ թե գրավ չունի մեր ազատ տեղաշարժ իրավունքը խոչեն դոտի։ Ո՞նց է ծառայ։ Ո՞նց է ծառայ։ Դուք ի՞նչ ճանաչելով, հանդերձ։ Ո՞նց է ճանաչում։ Ո՞նց է նորից ներկած կողողը, ահա դիքած դեմ է դառնալ։ Իսկ շատ լավ ճանաչում եք դուք։ Բոլորը դեռ ճանաչում եք։ Հերիքա, երես պաշտպան։